Իրադարձային օրը մարզում ամփոփել է մոդերատ լրատվականը Ֆորտունայի եթերում լրատվության ժամը ես Անահիտ Կարապետյանն եմ բարև ձեզ։ Ձեռք մեկնի եղբորոդ նախաձեռնության հերթական ձեռքբերումը Գուգարած թեմի առաջնորդ Տերսեպու արքիպիսկոպոս Շուլջյանը Կուրթան համայնքում հանձնել է 18-րդ տունը, անօթևան ընտանիքի մեծ երազանքը կատարելով։ Այս համայնք լավարիթ էր նաև բնակարանի խնդիր ունեցող հերթական ընտանիքի հետ հանդիպելու, բոլոր մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Գուգարած թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Շուլջյանի նախաձեռնությամբ իրականացվող ձեռք մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում տնակային պայմաններում ապրող խիստ կարիքավոր և բազմազավակ ընտանիքներին հանձնվեց ծրագրի 18-րդ բնակարանը։ Վանաձորի Սանկտ Պետերբուրգ տնակային ավանի բնակիչ Սարգիս Օչինյանի բազմազավակ ընտանիքին բնակարան հանձնվեց Գյուլագարակ համայնքի Կուրթան բնակավայրում։ Սրբազանն ու ծրագրի խորհրդի անդամները նախ աղոթեցին բնակավայրի Սուրբ Աստվածածին եկեղեցում, որից հետո ուղևորվեցին նշելու բնակարանամուտը։ Եվ մի տանիր ձմեզ բործություն, այլ պրյազ մեզ ճարը, զիրքորի արկայնքյուն և զիրություն է պարկանդյանց ամեն, զգործ զրաց մերոց ուղի գարայի մեզ դեր, և զգործ զրաց մերոց հաջողյան մեզ, ամեն։ Օչինյանների ընտանիքը նախկինում բնակվել է Կուրթանում, իրենց հայրական տանը, սակայն մեկ տան մեջ 3 եւ ավելի ամուսնացած եղբայրներով անկարող էին բնակվել, հաշվի առնելով բազմազավակության հանգամանքը։ Սարգիսի ընտանիքը ստիպված տեղափոխվեց Վանաձորի տնակային ավան, վերջիններս տնակում բնակվում են ավելի քան 10 տարի։ Ամուսինները մասնագիտություն չունեն եւ տան կարիքները Սարգիսը հոգում է բանվորական աշխատանքի դիմաց ստացած չնչին գումարով։ Երեխաներն էլ անչափահաս են, որոշները դպրոց են գնում, իսկ ամենափոքրը նոր պիտի մանկապարտեզ գնա։ Օրնեսի եւ սրբեսի հացս աղս եւ ջուրս ու բնագարանս այս նշանով։ Ձեռամ տարածաշրջանի հոգևոր հովիվ Տերմեյոժան Քահանասողոյանի Օչինյանների նոր բնակարանում կատարվեց տնօրինած կարգ, որի ավարտին սրբազան հայրը օրհնեց տան բոլոր անդամներին և տան փոքրիկ բնակիչներին հանձնեց սեփականության վկայականներ, որի մեջ ներառում են տան և կից 4 կտոր վայելահողերն ու խոթարքը։ Որոշեցինք այս գյուղում, Կուրթան գյուղում, իրենց համար այս տունը քնել և պլյուս ևս 4 հողակտոր վարելահող կա այստեղ, խոթարք կա այստեղ, մշակովի հողեր կան, այգիներ կարող է տնգել, կարտոֆիլ կարող է ցանել։ Սրբազան հայրը շնորհավորեց ընտանիքի անդամներին եւ բոլոր ներկաներին, ինչպես նաեւ իր շնորհակալությունն ուղղեց բարերարներին, ովքեր լինելով Հայաստանից դուրս երբեք չեն մոռանում ձեռք մեկնել կարիքավորներին եւ մշտապես բարի գործերով ծառայում են իրենց երկրին։ Փառք Աստծո, շնորհիվ Լոս Անջելոսա բնակ մեր հայրենագիտների, հատկապես Ժիրար եւ Էլիս Շահնազների ֆինանսական աջակցությամբ մենք գնեցինք այս տունը եւ տնից բացի նաեւ 4 կտոր հող։ Վարելա հող կա այնտեղ, խոթարք կա այնտեղ եւ այլ տիպի հողակտորներ, որտեղ այս ընտանիքը կարող է աշխատանքով իր ընտանեկան հոգսերը հոգալ։ Ես կարծում եմ, որ մենք պետք է քաջալերենք աշխատանքը հետ այսը, որ պետք է ազնիվ լինենք միմյանց նկատմամբ և հատկապես իրավիճակները ճիշտ բնորոշելիս հայտնենք, որ ծուլությունը թակավորում է շատ-շատերի մեջ, իշխում է ծուլությունը և դա գրեթե համատարած բնույթի է հասնում, հատկապես այն հատվածի, ովքեր տնակներից կարծեք թե չեն ուզում դուրս գալ։ Սա անընդունելի երևույթ է, հայը իրավունք չունի ծույլ լինելու, հայը աշխատասիրությամբ իր ընտանիքը պահել, մեր ծնողները աշխատանքով են ստեղծել տուն, արարել և մեծացրել զավակներ ու թեր տվել կրթության ու արհեստի, ուստի ինչու այդ ասեմ կենցաղավարությունը, ասեմ ավանդությունը, ասեմ նախանձախնդրությունը ընտանիքների չպահպանել և այժմ։ Ինչու չքաջալերել, չոգնել, չաջակցել։ Կարծում եմ, որ հետ այսու մենք պետք է աշխատանքի հարց լուծենք ավելի, քան թե տնակների խնդիր լուծենք։ Օչինյանների բնակարանամուտը շնորհավորելու էին եկել ձեռք մեկնիր եղբորը ծրագրի հանձնախմբի անդամները, Լոռուփող մարզպետը, Գյուլագարակ համայնքի ղեկավարը, վերջինս պարտավորվեց մշտապես ուշադրության կենտրոնում պահել ընտանիքին։ Համայնքապետանը պարտավորվում է սատար լինի իր երեխաներին, իր ընտանիքին, աշխատեն, աճեն,
տրված նվերները ճիշտ օգտագործեն, այսինքն հողերի մասին է խոսքը, ճիշտ օգտագործեն։ Բնակարանամուտը տոնելուց հետո ձեռք մեկնիր եղբորը ծրագրի անդամները սրբազանի գլխավորությամբ այցելեցին նաև Վարդաբլուր, որտեղ ընթացքի մեջ է 19-րդ բնակարանի շինաշխատանքները։ Սա ծրագրի առաջին դեպքն է, որ տունը կառուցվում է։ Սա մեր 19-րդ տունն է, որ զորակցում ենք, աջակցում ենք, սակայն ինչպես տեսնում ենք, դրսում տնակ կա, այդ տնակի կողքին այս տեղը գյուղապետարանը հատկացրեց, որպես այստեղ տուն կառուցենք, որտեղ այստեղ հսկայական տարածք կա, հողակտոր, որ իրենց կողմից մշակվում է։ Մենք որոշեցինք տունը կառուցել այնտեղ, որտեղ իր հողակտորն է, որտեղ կարող է նա աշխատել։ Եվ այս կերպ մենք ապահովեցինք նաև իր աշխատանքի խնդիրը, որ հողը մշակի գյուղացին և ավրի բարվոք բնակարանում կամ տանը։ Եվ փառք Աստծո, մենք այս պահին այսքանը կարողացանք ստեղծել և արարել, և կառուցված է մինչև այս մասը, այս չափը, և հուսով եմ, որ այլ հնարավորություններ ևս կարող են լինել և պետք է լինեն, որպեսզի այս տունը իր ավարտին հասցնենք։ Այս տան համար ևս մենք պարտականենք մեր հովանավորին, բարերարին, Լոս Անջելեսա բնակ Էլիզ և Ժիրար Շահնազներին, ովքեր իրենց սուղ միջոցներից ուզեցին Հայաստանում ևս մի ընտանիք փրկել, տնակներից ազատել և բարվոք տան մեջ բնակել։ Գուգարաստեմի առաջնորդի խոսքով ծրագրի շրջանակներում ևս երկու բազմազավակ ընտանիք, որոնք ապրում են տնակներում, մինչև Սուրբ Զատիկ կտոնեն բնակարանամուտ։ Վաչամադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գյուլագարակ։ Շանակում ենք թողարկումը Լոռու Մասպետանի և Դիակոնյա բարեկործական կազմակերպության համագործակցության արդյունքում այսօր հերթականաջակցությունը ցուցաբերվել Լոռու մարզի 550 շահառուներին։ Կազմակերպությունը սննդի փաթեթներ է տրամադրել սոցիալական առանձին խմբերի պատկանող շահառուների։ Փաթեթներից 275-ը Լոռու Մասպետանից բախշվել է Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանի շահառուներին, 50-ը տրամադրվել է Առավոտ հասարակական կազմակերպությանը, 20-ը Վանաձորի խուլերի միավորման շահառուներին, մնացածը հատկացվել է մարզի մյուս տարածաշրջանների համայնքներին։ Տեղափոխվեն Գյուլագարակ, որտեղ տեղի ունեցել փոքրիկ գյուղի մեծ տաղանդները խորագիրը կրող փառատոն մասնակցությամբ խոշորացված համայնքների բոլոր բնակավայրերի ներկայացուցիչների, ովքեր պայքարել են առաջին, երկրորդ և երրորդ տեղերի համար։ Գյուլագարակ խոշորացված համայնքում կայացավ առաջին միջոցառումը, որին մասնակցում էին 7 բնակավայրերի տաղանդավոր երեխաներն ու պատանիները։ Փոքր գյուղի մեծ տաղանդներ խորագիրը կրող փառատոնին յուրաքանչյուր համայնք ներկայացել էր երկուական համարով, որի ընթացքում ցուցադրվեցին տվյալ համայնքի մշակութային, սպորտային և այլ ոլորտի տաղանդները։ Փառատոնը մինչև բնակավայրերի խոշորացումը իրականացում էր Վարդաբլուր համայնքում ներգրավելով տեղի դպրոցականներին ու մանկապարտեզիստաներին։ Ըստ կազմակերպիչների նման փառատոների անցկացումը լավ հնարավորություն է արդեն մեկ համայնք դարձած բնակավայրերի բնակիչներին համախմբելու համար։ Որոշեցինք, որ մեզ տեղ տանք մեր մշակույթին, որը որ այսօր բոլոր գյուղերում էլ կան, պետք է բերենք, անենք, հանրությանը ներկայացնենք։ Փառատոնին ներկայացվեց ինչպես հայկական ավանդական մշակութային համարներ, այնպես էլ արտասահմանյան։ Մասնակիցները երգեցին, պարեցին ցուցադրեցին իրենց դերասանական տաղանդը։ Մի խոսքով, օրը դարձրեցին իսկական տոն։ Եվ այսպես ինչ ունենք, նոր տարվա հետ կապված բերել ենք միջոցառում անցկացնենք նոր տարվա հետ միասին և շնորհավորենք բոլորի նոր տարի։ Ժյուրիի կազմում բոլոր 7 համայնքներից ներկայացուցիչներ կային։ Վերջիններից քվեարկության արդյունքում որոշվեց փառատոնի մրցանակային տեղեր գրաված մասնակիցները։ Հաղթողները համայնքապետի կողմից արժանացան մեդալների և պատվոգրերի։ Կազմակերպիչները հույս ունեն, որ փառատոնը այսուհետ կդառնա ամենամյա։ Պաշտպանյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գյուլագարակ։
Թողարկման այս հատվածում օրվա երաժշտական տեսանյութը ներկայացնում է Հերմինե Յավերյանը։ Վանաձորի կամերային երգչախումբը տարեմուտի համերգային ամփոփիչ ծրագրով հանդես եկավ երաժշտասեր հասարակության առջև։ Երգչախումբը ներկայացրեց ինչպես սիրված և ճանաչված հայրենական և արտասահմանյան ստեղծագործություններ, այնպես էլ երգչախմբի ղեկավար Ռուզաննա Մխիթարյանի կողմից փոխադրված և նոր մշակված ստեղծագործություններ։ Ներկայացված էր երաժշտական ծաղկեփունջ կամ խճանկար։ Ծրագիրը շատ հետաքրքիր է, ընդգրկված է Լուսինե Զաքարյանի երգացանկից երգեր, քանի որ այս տարի Լուսինե Զաքարյանի ծննդյան 80-ամյակն էր, դեկտեմբերի 14-ին Գոհար Գասպարյանի, Տիգրան Լևոնյանի ծննդյան օրն էր, դրա համար որոշեցինք իրանց կատարած երգերից որոշ երգեր կատարենք, շատ բարձր որակի երգեր են, բարձր արժեք ունեցող ավելի շուտ։ Ամփոփիչ համերգային ծրագիրը նվիրված էր նաև Գուգարաց թեմի հիմնադրման, թեմի առաջնորդի ձեռնադրության 21-ամյակին։ Տարվա ընթացքում Վանաձորի կամերային երգչախումբը հանդես է եկել 15 համերգներով, քաղաքային և համաթեմական միջոցառումներին ևս բազմաթիվ ելույթներ են ունեցել, ընդլայնել են նաև երգացանկը, կատարում են 550-ից ավելի ստեղծագործություններ։ Յուրաքանչյուր համերգի պատրաստվում են առանձնահատուկ լրտությամբ, նաև կատարելագործում կատարողական արվեստը։ Ամեն համերգից ավելի կատարելագործում է մակարդակը, համերգները պատասխանատու են, իրանք ձգվում են և ամեն մի պատասխանատու համերգից հետո իրանց որակը իհարկե կատարողական արվեստը իրանց բարձրանում է։ Ընդհանուր մենք ունենք մեր մեծերը ծրագիր 92 թվից Եկմալյանի, Հոբելյան, բոլոր մեծերի Հոբելյանները աշխատել ենք, որը հնարավոր էր կատարենք, Եկմալյան, Կարամուրզա, Կոմիտաս, ծավալը շատ մեծ է, բոլորը չեմ կարող ասել, Անուշ օպերան համերգային տարբերակով, որ մեր անկախ Հայաստանում առաջինը մենք դրեցինք, մեզանից հետո արդեն եղավ էլի փորձեր, որ կնեին։ Երկու ժամ հանդիսականներին գեղագիտական հաճույք պարգևելուց զատ երգչախմբի ներկայացուցիչները պլանավորում են հաջորդ տարվա միջոցառումների ծրագիրը։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մեր լազամբյուղն այսքանով սպառվեց, իսկ դուք հետևեք նաև եղանակային կանխատեսումներին Անի Անդրասյանի մեկնաբանությամբ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Դեկտեմբերի 20-ի գիշերը դեռևս սպասվում է առանց տեղումների եղանակ, սակայն 20-ին օրվա երկրորդ կեսից, ինչպես նաև 21-ից 24-ը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում են տեղումներ։ 20-ից 24-ն առանձին շրջաններում սպասվում է քամու շքնացում 20-ից մինչև 25 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 20-ից 21-ի գիշերն աստիճանաբար կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների, Տաշիրում սպասվում է 0-ից մինչև 6 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կպահպանվի մռայլ անապատությունը, տեղումներ սպասվում են առավելապես անձրևի տեսքով, կեսօրից հետո և երեկոյան։ Արևելքում կշարունակի պահպանվել դրական ջերմաստիճանը 3-ից մինչև 7 աստիճան տաքություն։ Վաղ առավոտյան սկսած անապատությունը կպահպանվի մինչև երեկո։ Տեղումներ կդիտվեն կեսօրից հետո առավելապես անձրևի տեսքով։ Սպիտակում կգրանցվի 4 աստիճան ցրտից մինչև 7 աստիճան տաքություն։ Այստեղ տեղումները սպասվում են կեսօրից սկսած ձնախառն անձրևի տեսքով։ Ստեփանավանում նույնպես ջերմաստիճանը կլինի դրական, գիշերը 1 աստիճան տաք, ցերեկը 7 աստիճան տաքություն։ Կեսօրից հետո կսկսվեն տեղումներ և կշարունակվեն նաև երեկոյան։ Վանաձորում դեկտեմբերի 20-ին սպասվում է 0-ից մինչև 11 աստիճան տաքություն։
մռայլ անպամատությունը ոչ մի հնարավորություն չի տա արևին Երևանում, իսկ այսօրից սկսած կդիտվեն տեղումներ ծնախառն անձրևի տեսքով։ Երևանում սպասվում է գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկը 6 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում նույնպես կդիտվեն տեղումներ անձրևի տեսքով, բայց ի տարբերություն Լոռու մարզի արևի ուղեկցությամբ։ Ելնելով սպասվող անբարենպաստ եղանակային պայմաններից, բոլոր վարորդներին հորդորում են երթևեկել մարզերում առավելապես ձմեռային անվադողերով։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն, Ստեփան Զմինդալարտ ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Այսօր այսքանը եղանակի մասին, ցտեսություն։